ջան։ Հա, երեքին գերակրեցի, ուղարկենեմ դպրոց։ Հա, լիքը գործ ունեմ անելու, մի հատ տեղերը հավաքեմ։ Ինչ խանութ, կար ջան, չեմ լսել։ Կարին գնացել, ես այդ խանութը։ Ինչ անունը։ Նոյան։ Հա, երկու տեր ունի։ Հա, առաջություն գրել։ Նոյան, շատ հետաքրքիր բան են մտածել, Նոյան, հա։ Ասում ես լավ խանութ, հա, լսի։ Ինքն գործ ունեմ Կարին անելու։ Հա, լավ, հլը շուտ հավաքեմ տները, մի հատ վազեմ, կակրած մեր տան մոտ ա, ոնց որ։ Վազեմ գնամ, տեսնեմ էդ ինչ խանութա, որ տենց գովում ես։ Լավ, կար ջան, դե լավ։ Պակա, ազիս, ես որ ցերեկը կիչնես, կոֆե խմենք։ Պակա, պակա։ Ոչ, արա քաղաքից Google-ը գնա քլեք ինչ խանութ ա, գնացինք։ Հաճա՜։ Միշտ երազում էինք, բայց դուս արդեն երկու ժամը բացած է, բան հլը չի եկել, տենց լավ կաշխատի։ Մենք դադի քուրի ջան, հաստատ լիքը փող կաշխատենք։ Դարի մի հատ լավ դասավոր ենք նորից։ Կարին, լսի, հա, սա հավաքել եմ բները, օրինակ տենց խանութս լվացել եմ։ Հա, բան, այ մի հատ զանգեմ բանով տենց այդ վիդեո քոլան եմ տես, ոնց եմ հավաքել տներս, հա, դավայ։ Նայ Կարին, տես ուրաման ես դե զալնա, էլի հավաքել եմ, ես երեխեքի բաննան, երեխեքին է որ նամեր նարի, միջանցքը դե մաքուրա, հիմա գնում ենք կուխնյա Կարին, նայի։ Տես Կարին, ես էլ կուխնյաս ա, նայ, ճաշեփենը մի խոսքով, պատրաստվի, որ գամ քեզ վերցնեմ դուրս գանք, լսեցիր, դու չես գալիս, խիտ գործեր ունես, լավ, դե ես շանս հետ կգնամ, դավա, ինչ ան հետաքրքիր աղջիկ ես Կարին է, բայ, հաջող։ Որ խանութա բացվել, ես թվում ա, բան չեն ունենա, համակարգ, կարելի ես գիշեր թալանել, լավ խանութա երևում, հաստատ լավ առև դուր կունենան, գիշերը կգնամ ու կասան կթալանեի։ Բայ, շուտ գնամ տենամ էդ ինչ խանութ ա, որ ասում ես Կարինան, սյո պատրաստ եմ, ամա անորացա հետևորդներիս ասեմ։ Դե ինչ իմ շատ սիրելի հետևորդներ ջան, այսօր առավոտյան արդեն ձեզ ասեցի, որ Նոյան անունով խանութ ա բացվել, ես արդեն պատրաստ եմ, այսօր սենց եմ հագնվել, կգնամ խանութը ձեզ ամբողջությամբ կնկարեմ, այսօր ուզում եմ Google-ի հետ գնալ, դե ինչ գնացինք։ Սյո։ Դե ինչ իմ շատ սիրելի հետևորդներ ջան, ինչպես եւ ասում էի, հասա ես արդեն խանութ, Նոյան անունով խանութը, մտնեմ ներս եւ նկարեմ ձեզ ամեն բան, գնացինք։ Բարև ձեզ։ Ինչ լավ խանութ ունեք, փաստորեն ճիշտ են գովել ձեր խանութը, որոշել ենք այցելել ձեր խանութ եւ կարելի է նկարել։ Այո, շատ շնորհակալ եմ։ Դե ինչ իմ շատ սիրելի հետևորդներ ջան, մենք ցույց տվեցինք նկարենք, այսինքն մանրամասն ձեզ ցույց կտամ, ինչ գնացինք։ Եվ այսպես տեսեք, ինչ հետաքրքիր խաղալիքների տեսականի կա։ Ու ինչ է, ինչ է, ինչ հետաքրքիր են, ես չեմ տեսել նման խաղալիքներ այլ խանութներ։ Իսկ այստեղ ինչ է, մի քիչ կբացատրես։ Այսինք կանֆետներ, այնտեղ սուխոյ զավթրակներ, սովորական զավթրակներ, պակետի մեջ այնտեղ պիցցաներ, ջեմեր, Իսկ շունիկին կարելի է բաց թողնել ձեր խանութում։ Շնորհակալություն, գնա Google ժամանակ արի, տես քեզ ինչ կգտնես։ Շատ լավ, իսկ ինձ այդ տեղ կտակ, որտեղ ես առիթուրս հավաքեմ ինչ որ ցանկանում, շնորհակալություն։ Ա, ինչ լավ, գեղեցիկ աշխատող ունեք, իդեպ դա շատ կարևոր է, չէ՞։ Մեր շատ սիրելի հետևորդներ ջան, շատ կարևոր է ունենալ գեղեցիկ աշխատող։ Կտակ ես ընտրեմ իմ ապրանքները, շնորհակալություն։ Կներեք իմ շատ սիրելի հետևորդներ ջան, քիչ հետո ցույց կտամ, թե ինչ եմ առել։
Շատ լավ, ուրեմն ես ուզում եմ մի հատ խաղալիք տղայից համար այս մեքենաներից կարող եմ վերցնել, այս մեքենաների արժեքը կասեք։ Սա շատ հավանեցի։ Ինչ արժե սա? 6 դրամ, շատ էժան է ձեզ մոտ։ Աղջիկաս համար կուզեմ այսենց մի գեղեցիկ ապադոկ, իսկ շունիկի համար այստեղ նկատեցի ունեք այսպիսի բաներ թաթիկների համար, շատ։ Իսկ ես հարթակից ինձ ինչ կտաք։ Ինչ է այստեղից ես կուզեի քաղցրեղեն, տասեք ինչ։ Noi, mi hat arachin harki, yerjort konfetner 30 gramants nonsner, mi hat bereli khntrum em 3 hatik. Մեր աշխատողը հիմա այդ կոնֆետները կբերի, ուղղակի պահեստա հա գնացել շատ լավ։ Շատ լավ, դե ես այս կոնֆետներից եմ ուզում սիրանք 50 գրամ են հատը։ Ոյ, բերեց, նաև այս կոնֆետներից մեկական վերցնեմ։ Սա ինչեր են, սկվիշեր են, հա։ Սկվիշ Ինչ է դա թիր սկվիշեր է։ Իսկ սա իսկական սուրճ է։ Այո։ Շատ լավ, սրանցի վերցնեմ եւ ես կուզեի ձերքերի կրեմ վերցնել, այսպես։ Կուզեի նաեւ շուրթերի համար այս բալզամների մեկը վերցնել, կարծես թե բավականին թանկարժեք են երևում։ Նոյ, նոյան, ընդեղ ամբողջը վերցնեմ։ Երրորդ համարին առաջին բալզամները բրծել եմ, մի հատ գնա պահեստից էլի վերի։ Մինչև ձեր աշխատողը պահեստից վերի, ես երևի թե արդեն գնամ։ Օ՜, իդեպ ծխելը վնասակար է առողջությանը, բայց ամուսինս ծխում է, ես վերցնեմ մեկ հատ էլ ծխախով։ Դե ինչ գնամ տասա։ Խնդրեմ հաշվեք իմ գնումները։ Շատ հավանեցի ձեր խանութը, հաշվեք իմ գնումները, ինձ թվում է ես հաճախ կգամ ձեր խանութ։ Շատ շատ հավանեցի, հիմա տեսնեմ թե ինչքան հաշիվը կբռնի։ Իդեպ մոռացա ասել, ես չունեմ քեշ գումար, ձեզ մոտ Իդրամ աշխատում է։ Այո, աշխատում է։ Վայ, դուք փրկեցիք ինձ, իսկապես փրկեցիք։ Չի անում կոդը, մի հատ կոդը կբերես։ Որի բանդայի։ Հա։ Հենց առաջինը բանդայի կոդն է։ Ինչքան արեց իմ գումարը։ 1600։ Ոյ, ինչ մաչելի է։ Հիմա ես Իդրամով կվճարեմ, հենց հիմա։ Ահա։ Ստուգ եք տեսեք ստացակ։ Հա։ Շնորհակալություն, դե տվեք իմ պատվերը, իմ շունիկին էլ վերցնեմ եւ գնամ Google։ Ման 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 գնացինք։ Վայ հա կանի ջան, դեսի այդ ինչ լավ խանութ է իր խորուրդ տվել, ինքան բան եմ առել էսի։ Դե այսօրվա վլոգի մեջ կտենաս ինչ եմ առել, հա։ Բա դու ինչ ես անում։ Հա։ Տաննես։ Հա։ Բա բանը, բայց էսի ոնց որ տանը չես ու ձենիրա գալիս դրսից, լավ դե ինչ ես։ Դու բանը խանութը շատ հարմար էր, կամերաներ։ Չի նկատել կամերաներ խանութում, ինչի՞։ Ուղղակի էս հարցնում։ Հա, բանը պակասա։ Հա, սովորական կասեր, կարի նայից հարցերս տալի, այո, չի տարունակ։ Լավ, լսի, գնա մի հատ նկարեմ այսօրվա առավոտուրիս, գնա այս, դավայ պակայզիս, հա։ Եվ այսպես իմ շատ սիրելի հետևորդներ ջան, հիմա ձեզ ցույց կտամ, թե ինչ եմ այսօր առել Նոյան խանութից։ Ասեմ, որ շատ գոհ էի, բավականին մաչելի էր։ Դե իհարկե ձյաձի համար սիգարետ եմ առել, այսինքն բալզամներ եմ առել 3 հատ, շատ մաչելի էր, ամբողջ առավոտուրիս 1600 գրամ կազմել։ Երեխեքի համար այսինքն սկվիշ եմ առել, ուրեմն ինձ համար մի հատ սուրճ եմ առել, ձեռքի կրեմ, բոլորիս համար կոնֆետ սուրճի հետ, Երեխու համար սենց բանտիկ, կոնֆետ մի հատ էլ, իմ ու ձյաձի համար էլ։ Այդե, ապելի համար առել եմ այսպես ավտո, իսկ բանը շունիկների համար, ինձ հետաքրքիր շունիկների համար բան եք։ Մի խոսքով շատ հետաքրքիր խանութ է, խանութի Instagram manager-ը թողնեմ տակը, կտեսնեք։ Իսկ ես գնամ արագեսամիջը դասավորեմ ու շունիկային ժամից գալու եմ մենակ արդեն մոտն ընկերա։ Բա, թրա։ Ոյ, ինչ գոհ եմ, մորը, դրից ամեն ինչ դնեմ իրա տեղը ու պատկստեմ, գրանա փոփեմ, բայց լավ։ Նույն, սող վաճառվեց, մնաց ես մի մեքենան։ Ես դու այն հանգստանում եմ, որ ոչ ես չի վաճառվելու։ Սակստանը։ Բայ, հիմա ինչ ենք վաճառվելու։
պանդեմի մտածի ես սաղ կպատվիրեմ։ Դա պատվիրի, որ գնանք քնելու։ Ալո, դու կարակ ինձ բերեք ես։ Վսյո, պատվիրեց, փողերը արդեն ուղարկած են։ Վաղը սաղ կբերեն, նորից առաջվա նման կլինի։ Լավ, Արինայինք ինչքան փողենք աշխատել։ Վաո, ես ինչքան կա։ Բա կարսայի փողերը ինչ անենք, թողնենք սե։ Հա, բա, արին, բայց մի հատ ես մեկը վերցնենք, գնանք հաց առնենք մեծ, ես քան մի թումանը ինչ ենք անենք, մեկը առաջին ուննա, բան չի Այ, ես հիմարները իսկականից, ես ինչ հիմար են, այ, քեզ բան, ոչ մի բան չունեն, այդ կամերա բան չունեն, հանգիստ կարամ թալանեմ, աման ես ինչ հիմար են, զաղ փողերը թողել են խանութում, ախ, հիմա կասայից փողերը կվերցնեմ, ես ինչ ձենա, կասայից փողերը վերցրեց, Այսօր երեկոյան կողոպուտը կատարվել Նոյան Անունով խանութում։ Կողոպուտը կատարել է Կարինե Անունով աղջիկ։ Կարինա, այ հեռախոսս, այն չի հեռախոս բռնել են, փաստորեն դրա համար են հարցնում խանութում։ Իսկ անտարի ես կող ընկեր ունեցա՞մ։